Չերմ բարևների բոլորին, ժողովրդյան, տեսնում եմ արդեն մեր ծովաչը միացել է, բարի երեկո, չերմ բարևներ հարկելիս, և այսօրվա մեր հավաքման, տեսնում եմ կարոտած, ժողովրդը հավաքվել են, գիտեմ, որ բոլորդ էլ շատ կարոտել եք, քանի որ տեսահոլովակներ չեմ տեղադրել, և ասել եմ, զգուշացրել եմ, որ պատրաստում եմ, ընթացքի մեջ է այդ տեսահոլովակները, և ուղիղ եթերին ավելի կարոտած կհանդիպենք և կզրուցենք մի քիչ իրար հետ, նորից մեր կիրակի օրը, հանգստյան ժամը եկավ, պետք է հանգստանանք, և այսօրվա մեր թեման ուզում եմ, մտածեցի, որ ավելի լավ է բոլոր այն ընտանիքների աչքը լույս լինի, որ այսօր տղաների վերադարձն է զինվոր, տղաների վերադարձն է դեպի տուն, այսօր և այս ամիս ընդհանրապես, մինչև ամսվա վերջ է լինելու, նոր ամսվա վերջը տղայիս հետ, որ զրուցեց Սպարտակիս հետ, ասեց և մտքոս մի անգամից անցավ, որ ավելի լավ է այսօր զրուցենք վերադարձողների համար և գնացողների համար առանձին տեսահոլովակ կպատրաստեմ նորից, ոչ թե տեսահոլովակ, այլ ուղիղ եթեր կզրուցենք, և այդ մասին տղաս, որ զրուցեց, ասաց, որ առավոտյան տրամադրությունը ձայնից հասկացա, կարոտաց ավելի, և մի քիչ կարծես տրամադրությունը մի փոքրիկ իջած, որ ասեց, մամ, մեր տղաներից ճանապարհ ենք դնում այսօր, գնում են տուն, մի քանի ժամանակ առաջ, որ հեռախոսով զրուցում է հետը, լսում է ինչ-որ մեկը երգում է ձայները հանում, ասում եմ, հա, ասիս հետով է, եթե ինձ հավեսով երգում է ձայնը գալիս է պարս, ասում եմ, մամ ջան, ուրախությունը չգիտի ինչ անի, արդեն տուն գնալու օրերն են մոտիկանում, վերջի օրերն է, և ավելի ուրախությունը չգիտի ինչ անի երկում ամեն օր այդպես է, և այդ տղան է այսօր գնում վերադառնում դեպի տուն, բարողերով տեղ հասնի, և ընդհանրապես մեր տղաների մասին Աստված իրենց հազար-հազար հաջողություններ, երջանկություններ, կարևորը ծառայել են վերջացրել, իրենց պարտքը տվել են, և մի խոսքով մագնում են, արդեն ուրիշ կյանք են ստեղծում, ուրիշ քայլ են առաջնորդվում, որպեսզի ավելի պայծառ, ավելի ապագան իրենց ստեղծելու համար, և ուզում եմ բոլորի աչքը լույս ասեմ, որպեսզի ծնողներին ավելի հպարտություն, որ ունենք այդպիսի տղաներ, որոնք որ ծառայում են և պայքարում են, և այս առիթով ուզում եմ և շեշտեմ, որ երեկոյան մեր Ջուլետա Գասպարյանը, սա տեսնեմ կմիանա այսօր թե ոչ, մեր Ջուլետա Գասպարյանը տղայի երեխան, տղա թոռնիկ է ունեցել, ապագա զինվոր, փոքրիկ Նարեկն է ծնվել, Հուլիսի իննի, և երեկ արդեն տուն են բերել, ես երեկ իմացա, և ինքը գրել էր, ասեց ուրախությունը ուզում եմ քո հետ կիսեմ, Սաթենիկ ջան, և շատ ուրախ եմ անչափ, որ թող ավելի շատանան մեր ազգը, ավելի շատանան փոքրիկներով, ընտանիքները ավելի ծաղկեն ծլեն, շատ ուրախ եմ իրենց համար, հուլիսի իննին ծնվել է տղա թոռ Նարեկը, և տեսեք ինչքան Նարեկով տղաներ ունենք, մեր հսոր տղաները ապագա, և այս առիթով ուզում եմ, որ իրեն էլ հիշենք, և շնորհավոր ենք, և ցանկանանք ամենալավ բարիքները, այսպեսով ես ձեզ մեծամասնությունը միտքս ասեցի, ինչ թեմայի մասին ենք զրուցելու, հիմա անցնենք այս աշխվելու, և կարդամ տեսնեմ, ով ինչ է ասում, և իդեպ, եթե նկատեցիք, այս տեսահողովակը պետք է տեղադրեմ, բայց մի քիչ ուշ, այսօր պատրաստել եմ շատ համեղ, որը որ մեկնաբանել է և ասել ինձ, մեր լավ հավատարիմ հետևորդներից Սերինե Մուշկանբարյանը,
Եվ այդ բաղադրատ տոմսով պատրաստում եմ այս, պատրաստել եմ այսօր այս համեղ կոկտել է ասվում, բայց դեսերտի տեսքով, բանանի կոկտել։ Շատ յուրահատուկ համունի, իմ դուրը շատ եկավ, և մտածեցի ձեզ ցույց եմ տալիս, թե իհարկե տեսահոլովակը երևում է այսպես շատ համեղ է, այս տեսքը զարդարելը վրա ես եմ այդպես գեղեցիկ զարդարել, մանրամասն տեսահոլովակում կտեսնեք, երբ որ տեղադրեմ, իհարկե մի քիչ ուշ է ավելի տեղադրվելու, և ինքը թանձրուկ, կարծես պաղպաղակ լինի, շատ դեսերտին նման, համեղ։ Եվ սառը հովեցնող դեսերտ ենք ստանում։ Հիմա անցնենք կարթալում։ Մեկնաբանեք, իհարկե ասեք, ինչպես եք ձեզ զգում, ինչպես է ձեր օրերը անցնում, և Սպարտակս բոլորի ջերմ բարևներ էր ուղարկում, զրուցել եմ եթերից առաջ, արդեն ձայնը լսել եմ, մի քիչ անհանգիստ էի ես էլ, որ առավոտյան զրուցեց և ասեց, որ ճանապարհ ենք դնում, ես արդեն պատկերացրեցի, որ ներքուց ինչքան է ինքը մտածում, թե մայրը ավելի լավ գիտի իր յուրաքանչյուր երեխայի բնավորությունը, և մտածեցի, որ մի հատ խոսեմ, ձայնը լսեմ, սիրտս տեղանգնի, իմ խիղճն էլ հանգիստ լինի, որ կարողանամ ուղիղ եթեր անել, թե չէ անհանգիստ է շատ, Փառքաստու ամեն ինչ լավ է, ձայնը լավ էր արդեն, մեզ մաղթեց բարի ուղիղ եթեր լինի, և բոլորին ջեր բարևները փոխանցեց ձեզ, հարգելիներս։ Ինչպես ասեցի, առաջինը մեր ծովաչներ, բարի երեկո, ջերմ բարևներ, Սոնա Ներսիսյանը, ուրախացել է, սիրտիկները անչափ շնորհակալ է, մեր Աննա Եկինյանը, պաչիկները անչափ շնորհակալ է, մեր հարազատ հավատարի անձերը մեզ միանում են, ծովաչը բարև ձեզ, ջերմ բարևներ, սպասում էինք, Աննա ջան, Աննային էլ է բարևում, բոլորին է բարևում, շատ ուրախ եմ, Աննան էլ է բարևում, Աննա Եկինյանը նորից գրել է, բարև ձեզ, բարևներ բոլորին, բոլորին, ջերմ բարևներ հարգելիս, սիր, բարև բոլորին, բարևներ ձեզ, եթե կարելի է ձեր անունը իմանալ հարգելի, կարծես նոր եք միանում մեզ, կամ էլ առաջի այն, շուտ եք հետևալուս եղել, նոր եք գրում, ծովատ ճան, պրիվետ ծիկի, մեր Աննան է գրում ծովաչին, Կարինե Հակոբյան ճան, ինչպես եք ձեր տղան, ինչպես է զինվոր տղան, քիչ է մնում, տարիները գնում են արդեն, հետ ճանապարհ ենք արդեն հաշվում, Կարինե Հակոբյան, բարև սիրելիներս, ինչպես եք, շնորհակալություն, լավ ենք դուք, ինչպես եք, Աստղ Բարսեղյան ճան, ինչպես եք, հարգելիս, բարև Սաթենիկ ճան, ինչպես եք, ասեմ մենք լավ ենք, տա Աստված Սպարտակն գա ու ձեր օջախը լցվի ուրախությամբ, բարի վերադարձ մեր զինվորներին, այո, բարի վերադարձ մեր բոլոր զինվորներին, ով էլ որ ծառայում է իրենց, բարի ծառայություն և բարի վերադարձ, տարոցը լինի իրենց, իմ Սպարտակի գլխավորությամբ, ձեր փոքրիկներին պաչիկներ անպայման իհարկե, ծովաչը լավ ենք, Փառքաստծո, ճիշտ եք ասում, մեր ծովաչն է գրում, բոլորի աչքը լույս, ծովաչն է գրում նորից, և Ջուլետային է բարևում, և շնորհավորանքներ, աչքները լույս, Սոնա Ներսիսյան, տիկին Սաթենիկ ջան, կարևորը բոլոր զինվորներին անփորձանք վերադարձ տուն, այո, բոլոր զինվորներին
անփորձանք վերադարձում տուն, կարևորը առողջ լինեն, քաջ առողջություն իրենց անփորձանք ծառայություն եւ բարի վերադարձ դեպի տուն։ Իրինա, օ Իրինա ջան, բարեց Ստիկին Սաթենիկ, ինչպես եք, բարևներ Սպարտակին, անչափ շնորհակալ եմ, ինչպես միշտ մեկնաբանում եք, ասում եք հարգելիս, եւ ձեր բարևները իհարկե ես փոխանցում եմ, ինքնել է բարևում եւ անպայման նորից կբարևեմ։ Ծովաչը ասեմ, որ Ջուլետային անձամբ ճանաչում եմ, օ շատ լավ է, շատ ուրախ ենք։ Արարատից է, այո, շնորհակալություն, հարգելիս Աննա Եգինյան, Ջուլետայի աչկալուսանք է անում, առողջ լինի, հորով մորով, աստծօրնությամբ զավակ լինի, այո, շնորհակալություն, հարգելիս, կարևորը աստծօրնությունը միշտ իրենց գլխավերևում լինի մեր փոքրիկների։ Այնքան հաճելի համ է, շատ հաճելի համ ունի։ Հետո առաջ է գնում, միրոպը։ Նորիչ մեր ծովաչն է գրում, այո, ո, Արմեն Կուլինարիա, դոբրի վեչեր, տիկին Սաթենիկ, դոբրի վեչեր, հարգելի Արմեն ջան, ինչպես եք, կներեք, որ ես չեմ մեկնաբանել ձեզ ասել, հիմա ինչպես եք զգում, որտեղ եք գտնվում, ամեն ինչ լավ է ձեզ մոտ, շատ հաճելի է, որ նորից միացել եք մեզ, ժողովուրդ ջան, մեր հարգելի Արմենը արդեն միացել է մեզ, ուրեմն լավ է իրեն զգում, շատ ուրախ ենք, Արմեն Կուլինարիա, պրիվետ всем друзьям хорошего дня и отдыха. Спасибо огромное и вам также. Дорогие друзья, не забываем ставить лайки. Спасибо большое. Ирина, բարի վերադարձ բոլոր զինվորներին, թող բոլորը անփորձանք տուն վերադառնան Սպարտակին եւ բոլոր զինվորներին խաղաղ օրեր եւ անփորձանք ծառայություն։ Շնորհակալություն, հարգելիս, անչափ շնորհակալ եմ։ Մարիա, Մարիա, պրիվետ, մայա դարագայա Սաթենիկ ջան, я успела и очень рада. Я тоже очень рада, дорогая моя Мария, уважаемая. Я очень вас уважаю, люблю. Спасибо, что вы могли соединиться с нами. Арман Джакаян, Чагарян. Ինչոր նոր մարդ եմ ես միացել, շատ հաճելի է, հենց ձեր պրոֆիլով է, հարգելի, եթե կարելի է, գրեք ձեր անունը կամ էլ ասեք այո, որ հասկանամ ձերն է, թե ոչ Արման։ Մարիա, Մարիա, պրիվետ Սպարտակով, սե բուդիտ պրեկրասնը, սե բուդիտ պրեկրասնը, սպասիբո բայշոյ, սմայլիկները։ Ծովաչը, հարգելի Արմեն, ինչպես եք ապաքինվել եք, ձեր մասին են հարցնում, հարգելի Արմեն, Սովինար Երեմյան, բարև տիկին Սաթենիկ ջան, ինչպես եք, բոլոր զինվորներին բարև վերադարձ, Սպարտակին ջերմ բարևներ եւ բարի վերադարձ, սմայլիկներ, շատ ուրախ եմ, շնորհակալություն, աստված ձեր ձայնը լսի։ Օ, Ալյոնա ջան, բարի երեկո տիկին Սաթենիկ ջան, ուշացած եկա, ոչինչ, ներող եղեք, ես էլ եմ ուշացել, շատ ուրախ եմ, որ միացել ես, կարևորը մեր ճուտիկների հետ միասին ես, բաչիկներ իհարկե։ Լուլու Ակաջանյան, բարի լույս, բարի լույս, հարգելիս տիկին Սաթենիկ ջան, այսօր շատ թարմ ես ու շատ ես գեղեցկացել, օ շնորհակալություն, հարգելիս, աշխատում եմ, հոգնածությունս ցույց չտամ, որովհետև այս քանի ժամանակը շատ հոգնել եմ, շատ բաներ եմ պատրաստել եւ այդ տեսահոլովակները ճիշտ է, շատերը մեկնաբանել են, բա երբեք տեղադրելու ժամանակին տեղադրեք, որ մենք է կարողանանք պատրաստել, ուղղակի
այդքան ժամանակ չի լինում ժողովուրդ ջան, չեմ հասցնում մենակով այդ ամենը կատարեմ, փակել եմ ուրեմն առաջինը կոմպոտ, շատ համեղ է ստացվում, հետո իր մեջ եմ պատրաստել ծիրանը, իհարկե ծիրանի պտուղներն են հիմա ինձ մոտ, այդ ժամանակն է եղել, պատրաստել եմ ծիրանը իր հյութի մեջ, հենց որ ասում եմ սոբստենը սակու, շատ համեղ է և թարմ է լինում, ինչպես կանսերվացիա, որ դա կարելի է օգտագործել և տորթիկների, և բիսկվիտների իհարկե հյութը թացանելու համար, և որպես դեսերտ, որպես քաղցրավենիք, որպես ուտեստների կարելի է օգտագործել, շատ լավն է ստացվում, ձմռանը կվայելեն, ամռան պատրաստած մեր համեղությունները, պատրաստել են ջեմ, պատրաստել են մուրաբա, ուզում էի չիրել պատրաստեմ, չհասցրեցի, սկզբնական պետք է չիրը պատրաստել, որ դեռ ամուր էր, որտեղ չրի համար պտուղները ամուրոտ ղայմելն են պետք, մի խոսքով ասած մեր լորվա լեզվով, մի քիչ դեռ չհասած, դեռահաս, դեռ չհասած պտուղներն էին պետք և կարծես աչկաթող եղավ և բոլորը չհասցրեցի, ինչ հասցրեցի դրանք եմ պատրաստել, ոչինչ, մյուս տարի սկզնական կսկսեմ ծիրանաչրից։ Մի խոսքով դրա հետ մեկտեղ կոմպոտներ եմ պատրաստել տան համար հիմիկվա խմելու և սարեցրել եմ, սարցախցիկ եմ ուղարկել, մի խոսքով այդ տեսահոլովակները կամանց-կամանց կտեղադրեմ, կտեսնեք, վաղվանից արդեն կսկսեմ զբաղվել տեսահոլովակներով և տեսնենք երբ եմ առաջինը տեղադրելու։ Սուրեն Արզումանյան, բարի երեկո բոլոր, բոլորիդ, Ալյոնա ջան, ջերմ բարևներ հարգելիս, Աննա Մարտիրոսյան, բարև հարգելիս, ոնց եք, շնորհակալություն, լավ եմ, դուք ինչպես եք, Ալյոնան է գրում մեր հարգելի Արմենին, ինչպես եք, և Արմենին է պատասխանում մեր հարգելի, տիկին Սաթենիկ, ռազրեշիցե ещё раз знакомиться со всеми друзьями и нашими земляками. Дорогие друзья, если кто меня не знает, айо-айо, то давайте познакомимся. Я Армен, живу в России, в Волгограде. Это я знаю, и да, Харгели Жоуртине Асуммер, Овкевор Миацелин, Овкевор Чкитен, կարողեք միանալ մեր հարգելի Արմենի խոհանոցին և իր էջում տեսնել բազմաթիվ, բազմազան համեղ ուտեստներ և այլ տեսականի տեսահոլովակներ, միացեք, նայեք ինչ հետաքրքիր տեսահոլովակներ կան, կարող եք պատրաստել, ինչ հարցեր ունեք, կպատասխանի մեր հարգելի Արմենը և ընդհանրապես միացեք, նայեք, եթե դուր է գալիս, դրեք ձեր լայքերը իհարկե, չի կարող պատահել, որ չդուր գա, որտև շատ դեպքերում եմ ասել, եթե խոհարար լինում է տղամարդ, ավելի համեղ է լինում այդ ուտեստները պատրաստված։ Միացեք նայեք մեր հարգելի Արմենի պահանոցի էջին։ Անո Ակոբյան, Սաթենիկ ջան, ձեր տղան հունվարին է, չէ, զորացրվելու, այո, հարգելիա, Անո Հակոբյան, բայց դուք շուտվանց եք երևի հետևում, բայց միշտ չէ, որ գրում եք, լավ չեմ հիշում ձեզ, Հակոբյան կան ազգեր ինձ մոտ, բայց Անո Հակոբյան, այդպես նոր եմ տեսնում ձեզ, Ռիպսիմե Գալստյան ջան, միացել ես, հետո առաջ գնաց, նորի չհասցրեցի։ Բարև ձեզ, Սաթենիկ ջան, այսօր շատ լավ տեսք ունեք, երևի օրվա թեմայի հետ է կապված, լավ հասկացաք դուք, մայրիկ,
Ես լավ եք հասկանում, շատ շնորհակալ եմ, ապրեք։ Այո, այսօր առավոտյան արթնացել եմ արագարակ և տեսահոլովակ եմ նկարահանել, շատ հեշտ արագ պատրաստվող դեսերտ։ Քանի որ շատ շոգ է լինում մեզ մոտ, աշխատում եմ, որ ուղիղ եթերների ժամանակ ես թեյ սուրճ չօգտագործեմ, որովհետև շատ է շոգ մեզ մոտ, ավելի շատ այսպիսի համեղ դեսերտ զովեցնող ըմպելիքներ, այդպիսի ճաշացանցերից եմ ուզում օգտագործել։ Մեր աշխենն է միացել, բարև բոլորին, ջերմ բարևներ հարգելիս, Նիսապովա եմ ստավից լայքի հարգելի Արմենն է գրում, Ալյոնանտիկին, Ջուլետա ջան, աչքները տույս լինի, որով մորով բալիկ լինի, առողջ բալիկ լինի և աստծո օրնանքը միշտ իր հետ լինի, ապրես հարգելիս, դարոցը մեր բոլորին, ով տատիկ չի, տատիկ դառնա, ով մայրիկ չի, մայրիկ դառնա, հաղթրությունը մենք կսկանք, ես հիմա սպասում եմ անհամբեր, որ տատիկ դառնամ։ Արմենք ու Սուրեն ջան, հա Ալյոնային է գրում, Սուրեն Արզումանյանը մեր Ալյոնան է, հարգելի Արմեն։ Սուրեն ջան, պրիվետ, սպասիբը լիչիմսյա, ատեր հիվանդանոցում եք կտնվում, հարգելի Արմեն։ Դեջանյան, դոբրի վեջեր, սպասիբը լիչիմսյա։ Հարգելիներս, դեռ մեր հարգելի Արմենը, ինչպես հասկացա, բուժվում է և կարելի է իմանալ հիվանդանոցում եք, թե արդեն տունն եք բուժվում հարգելի Արմեն, աստված ձեզ պահապան և օգնի, որ ավելի շուտ ապաքինվեք։ Հասմիկ Գորանցյան, բարև Սաթենիկ ջան, շատ լավ եք պատրաստում, շնորակալություն հարգելի Հասմիկ ջան, երևի նոր եք մեկնաբանում, շուտվանցեք ինձ հետևում, շատ ուրախ եմ, բարի գալուս մեր խոհանոց, մեր խումբ իմ խոհանոց ավելի ճիշտ, մեր ծովաչը Ալյոնա ջան, քեֆ ենք անելու, այո, քեֆ անեն, քեֆ ենք, մեզ անթատ ինչ-որ պատճառը պետ, որ քեֆ անենք, միշտ է քեֆի մեջ ենք հարգելիներս, եթե մենք միանում ենք, քեֆի մեջ ենք։ Կարինե Հակոբյան, մենք լավ ենք, Սաթենիկ ջան, մեր մի տարին լրացավ, մնում է մեկ տարի, հասկանում, ես հիշում եմ այդպես էլ, որ իմ տղան գնացել էր, կես տարի հետո ձեր տղան գնաց, չէ, մեկ տարի հետո, ուրեմն տարբերությունը, իմ տղային, ճիշտ եմ ասում էլ, մեկ տարի մնաց, իմ տղային է կես տարի, ճիշտ եմ հիշում, կես տարի ուշ է գնացել, աստված բոլորին պահապա, Արմեն Կուլինարիև, սիմ ձիվշկմ ծվիտի, ծաղիքները ուղարկում, սպասի պտարագի եմայի, դա նա պապրավկու, իդու նաձիվ սկորը ադամոյ, դեր տտունը չեք, հասկացա, աստված ձեզ օգնական, պարկաստո։ Արմեն Կուլինան, ես ապուղ եմ ստավից լայքի, սպասիբը հարգելի Արմեն, Ալվարդ Օգանիսյան, Սաթենիկ ջան, ոնց եք, պոպոքի մուրաբան շատ համեղեր, ապրեք դուք բանածոր ինձ իձեք, հավանածորից եք, լավ եղեքու բարերը տարերի իրար կպած մի քիչ սխալմունքով, ես կարդացի հասկացա շատ ուրախ եմ, այո Վանաձորից եմ, լավ լինեմ և առողջ, շնորհակալ եմ, նույնն էլ ձեզ եմ ցանկանում, հարգելիս պատրաստել եք, բարի ախորժակ ձեզ, ծմրանը վայել եք համեղ քաղցրավենիքը։
Նարինե Կիրակոսյան, բարևներս Գերմանիայից մեր սիրելի Սաթենիկին, ինչպես եք, շնորհակալություն հարգելի Նարինե Կիրակոսյան ջան, շատ ուրախ եմ, ինչ որ մի առ ժամանակ չէիք միանում, ամեն ինչ լավ է ձեզ մոտ, շատ ուրախ եմ, հաճելի է, որ միացել եք ինձ, մեզ ավելի ճիշտ մեր հետ եք. Արմինե Աղվերդյան, ու Արմինե ջան, բարև ձեզ, մեզ շատ թանկագին Սաթենիկ ջան, անչափ ուրախ եմ. Ուրեմն ձեզ կթա, բարև ձեզ մեր շատ Հանկակին Սաթենիկ ջան, անչափ ուրախ եմ, ուրեմն ձեզ տեսնել, լսել բարի ծառայություն Սպարտակին, որ բոլոր երևի ձեր հոգին հանգիստ լինի, որ մեր իմ հոգին հանգիստ լինի, շնորհակալ եմ, շատ զգացված եմ հարգելիս, ինչպես եք հարգելի, Արմինե Աղվերդյան ջան, շատ ուրախ եմ, որ միացել ես, մեզ հետ ես, Թորնիկի մասին եմ նայում, Հրանտիկի, փետրվարի 12-ին որ ծնվել է, հիշեցի, ջերմ բարևներ բոլորին և իհարկե Թորնիկի թաթիկը անպայման պաչիկներ, Մուրադովա Աննա ջան շատ ուրախ եմ, որ միացել ես, անցյալ կիրակի չես կարեցել միանալ, այսօր աչքիս տակով կարդացել եմ արագ, չկարողացա պատասխանեմ, որ չեք կարողացել միանալ անցյալ շաբաթ, ինչ որ ձեր մոտ հաղորդագրություն չի եկել, չի զգուշացվել, որ միանաք մեզ, շատ ուրախ եմ, որ միացել եք հիմա և խնդրեմ, որ շնորհակալություն եք հայտնում, որ անցյալ շաբաթ հուշել ենք, նշել ենք ձեր Թորնիկի ծնման համար։ Մի խոսքով շատ ուրախ ենք, որ այսօր կարողացել եք միանալ։ Ողջույն Սաթենիկ ջան, այսօր ինձ հաջողեց միանալ, ինչպես եք, շնորհակալություն, շատ լավ եմ, դուք ինչպես եք, Սյուզի Նվեր, ինչ-որ նոր մարդ եմ ես միացել, բարև ձեզ, Տիկին Սաթենիկ, ոնց եք, շնորհակալություն, շատ լավ եմ, դուք ոնց եք, դուք ինչպես եք, բարի գալուստ, մեր խումբ, Մուրադովա Աննա ջան, նորից ծնունդ ունենք, այո, այսօր էլ կա ծնունդ, մեր Ջուլիետա Գասպարյանի Թորնիկը ամսի 9-ին ծնվել է, տղայի տղան փոքրիկ, թեմայի մասին այսօրվա ապագա զինվոր է ծնվել մեզ, մեր ազգը պաշտպանող, հուլիսի 9-ին է ծնվել Նարեկը փոքրիկ, Նարինե Կիրակոսյան, Սաթենիկ ջան, ինչի մասին է այսօրվա զրույցը, վերնագրից անվանումից պետք է հասկանակ, որ մեր զինվորների մասին է և սրա հետ մեկ տեղ նոր շեշտեցի այդ թեմայի մասին էր, մեկ Ջուլիետա Գասպարյանի Թորնիկը, որ արդեն տունն է ծնվել է, լույս աշխարհ է եկել և տունն է, աստված իրեն պահապան, աստված միշտ իր աջու ձեռքը իր գլխից անպակաս լինի, ամենալավ բարիքները մեր փոքրիկներին, մեր ապագա երեխաններին, մեր կյանքը առաջնորդողներին, Տամարա, Տամարա, ո, հարգելի Տամարա ջան, ինչպես եք, բարի երեկո Սաթենիկ ջան, ես էլ միացա ձեզ, я поставила лайк первое, большое спасибо, лайк поставила, Աստծո բարի աղոթքը թող լինի մեր զինվորներին, Սպարտակի վրա բարի վերադարձ բոլորին, շատ-շատ անչափ շնորհակալ եմ, շատ զգացված եմ ձեր բարի մաղթանքները հայրենի տուն, այո, բարի վերադարձ հայրենի տուն, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ, նամանավանդ մեծերի խորհուրդներով, մեծերի խոսքերով, մաղթանքներով պետք է, որ դա ամեն ինչ Աստծո կողմից ընդունված լինի և օգնի մեզ, որ ավելի առաջնորդ ենք։ Ալվարդ Վարդանյան, բարի երեկո Սաթենիկ ջան, ոնց եք, շնորհակալություն, շատ լավ եմ, շատ ուրախ եմ, որ միացել եք, Նելի Սեթրակյան, ո,
Բարև Տիկին Սաթինիկ ջան։ Աչքներուս լույս լինի Սպարտակին մնաց 6 ամիս բարի վերադարձ։ Այո, այս ամսի 25-ին կդառնա 6 ամիս, որ մնում է իմ տղայի վերադարձին, ու չեմ պատկերացնում այդ օրը ինչ ուրախություն է լինելու, ինչ կարող երկար ընդմիջումից հետո տեսնենք, լա այս կարոտը շատ է մեզ խղճացնում, անհամբեր սպասում ենք, որ գոնե ճանապարհներ բացվի, բայց գնալով ավելի ցկցկվում է, չի ստացվում, եւ լսելով, որ ավելի ճանապարհներ փակվում է, ինչ որ մեկը ասում է սեպտեմբերից պետք է ավելի ինչ որ ալիքա հիվանդության այս ալիք նոր բացվի, Աստված միայն պահապան, համբերություն, առողջություն մեզ, մենք եթե չկարողանանք տեսնել, ես պատկերացնում եմ, ժողովուրդ ջան, պատկերացնում եք նոր գնացած զինվորներին, ծնողները ինչքան դժվարություն կլինի իրենց, որ երթումի ժամանակ չեն կարողանալու տեսնեն, տեսնեն գոնե 6 ամիս հետո ամեն ինչ լավ է լինելու առաջի, իրենց արձակուրդը, որ հանդիպեն, ես այսօր առավոտյան նույնիսկ ամուսնուս հետ դրա մասին էի զրուցում, ինչքան մեղքեն լինելու հիմիկվա գնացող տղաների ծնողները։ Ձեզ համբերություն հարգելիներս, կարևորը մեր տղաներին քաջ առողջություն, աշխարհին խաղաղություն, անփորձանք ծառայություն, որ կարողանան վերադառնան դեպի մեզ, որտեղ էլ որ գտնվում են, միայն քաջ առողջություն։ Մուրադովա Աննա, հա ինչպես հասկացա, Ջուլետային եք շնորհավորում, Ջուլետա ջան, աչքդ լույս, որով մորով առողջ բալիկ լինի, շնորհակալություն, հարգելիս, շատ զգացված ենք, Ալվարդ Վարդանյան, Սաթենիկ ջան, Մալինայի ջեմը առանց քմելու, տերը հեռացնելու պատրաստեցի, շատ լավ ստացվեց, ուրեմն ջեմը պատրաստել եք առանց քամելու, այո, ես ասեցի, եթե այդ ուժը խզոր հարիչից ունենակ եւ միանգամից հարեք, ավելի համեղ կլինի, որտեղ այդ պտուղների միջին էլ, այդ հատիկների միջին էլ եւ համ է տալիս եւ կարեւոր առողջ վիտամիններ կան իրենց մեջ, իհարկե համեղ կլինի, ով ինչ պատրաստել է, ուրախությունով օգտագործեք, առողջ վայելեք ձմռանը, շատ ուրախ եմ, բարի ախորժակ ձեզ։ Անյա Ավակյան, իմ տիկին Սաթենիկ ջան, շնորհակալ եմ, բաղադրատոմսի համար, չեք պատկերացնի ձեզ, ինչպես եմ սիրում, բացառիկ շնոր ունեք, հեշտ ու մատչելի բացատրելու, ձեզ շնորհիվ շատ բաներ եմ սովորել, իմ բարի տիկին Սաթենիկ, շատ զգացված եմ, շատ շնորհակալ եմ ձեր կարծիքը մեկնաբանելու համար, ինձ համար մեծ նշանակություն ունի ձեր կարծիքները, միշտ ասում եմ, նույնիսկ ձեր լայքերը, որ դնում եք, այդպես ես հասկանում եմ ձեր կարծիքները, ձեր շնորհակալությունները հայտնելով, այդպես ես հասկանում եմ իմ աշխատանքը, որ գնահատել եք։ Սուրեն Արսումանյան, Այլոնա ջան, տիկին Սաթենիկ ջան, մի պա լքեցի ձեզ, պիցա թխելու գործի է, այդ ինչ համեղ գործ, ես հարգելիս չեմ լսել, որ կարդացել եք գրածս, հետո կտեսնեմ, այո, կարդացել եմ, չեմ անտեսել, շատ շնորհակալ եմ, ապրես բարի ախորժակ ձեզ նախապես, և շատ լավ գործի եք, այս շոքին պիցայիք պատրաստում, զովեցնող ըմպելիք է պատրաստեք, միասին վայելեք։ Ուրեմն ժողովուրդ ջան, հավաքվում ենք, գնանք Ալոնայի տուն պիցա ուտելու։ Արմինե Աղվերդյան, անչափ ուրախ եմ ձեր ուշադրության համար, խնդրեմ հարգելիս։ Ալոնա ջան, բարև ծովատ ջան, պից կապ պից բաժակները լցնենք, անցնենք գործի, կարելի է, զակուսկին կա, դեսերտը ունեմ, հավաքվում ենք ուրեմն նշելու, ուրախություն է, այո, պետք է նշենք, Անահիտ,
Բարև ձեզ, Տիկին Սաթենիկ ջան, վաղուց չէի միացել ձեզ։ Այո, ես էլ ուզում եմ ասել հարգելիս, ինչպես եք նախիվ առաջ, շատ ուրախ եմ, որ նորից միացել եք մեզ, շատ հետաքրքիր է, ինչպես եք զգում ձեզ, ամեն ինչ լավ է ձեր մոտ։ Արմեն ջան, շուտ լավացի, այդ 4 պատից դուրս գաս, վերջապես գնաս տուն ու համով մի բան պատրաստես ու մի լավ կեֆ անենք, այո, լավ բան ասեցիր հարգելիս, շատ ուրախ եմ, ապրես հարգելի Ալյոնա ջան, մեր Արմենին մաղթելու համար այդ ամեն բարիքները, շատ ճիշտ բարեմ մաղթանքներ։ Նարինե Կիրակոսյան, Աստված պահապան մեր զինվորներին, բարի վերադարձ, ով էլ ծառայում է, բարի ծառայություն, խաղաղություն աշխարհին, այո, բարի վերադարձ այն զինվորներին, այսօր այդ թեմայի մասին ենք խոսում, Աստված իրենց փառք Աստծո, ես պատկերացնում եմ ինչ երջանկություն է այն ընտանիքում, այն հարազատներին, ում զավակը վերադառնում է այսօր տուն։ Եվ այս ընթացքում, ով վերադարձել է, Աստված իրենց էլ ավելին ապրեն, որ ծառայել են, պաշտպանել են մեր հայրենիքը և իրենց պայծառ ապագա։ Շատ շնորհակալ ենք, ապրեք։ Ով էլ որ ծառայում է և պետք է գնա ծառայության, Աստված նրանց պահապան, անփորձանք ծառայություն, դրա մասին հետո առանձին թեմայում, անպայման առանձին ուղիղ եթեր կանենք, որպեսզի բարի ճանապարհ մաղթենք մեր բոլոր զինվորներին, ովքեր որ պետք է ծառայեն։ Սուրեն Արզումանյան, Աստված, Աստված պահապան բոլոր մեր զինվորներին, կարդացին Այնե Կիրակոսյան, Ջուլետային շնորհավորում ենք, Սաթենիկ ջան, շնորհակալություն, որ շնորհավորում եք, ապրեք, շատ ուրախ եմ։ Հետո առաջատանում, նորից չկարողացա։ Նայնիկ, Աստված պահապան մեր զինվորներին, բարի վերադարձ, ով էլ ծառայեց կարդացին, Նարինե Կիրակոսյան, Ջուլետային շնորհավորում ենք, Սաթենիկ ջան, շնորհակալություն հարգելիս, օ, մեր հարգելի Ռոզա Մանուկյանը միացել է, ժողովուրդ ջան, քեֆը սկսվում է, մեր Ռոզա Մանուկյանն էլ միանում է մեզ։ Բարի երեկո Սաթենիկ ջան, և ինչպես միշտ իրարից անպակաս իրար հարազատ դարձած մեր մեծ ընտանիք, շատ չեմ ուշացել, ոչինչ էլ վերնագիրն էլ չեմ կարդացել, հասկացա, որ մեր զինվորների մասին է, բարի ծառայություն, այո, մեր զինվորների մասին է, և լավ լուր ունենք, որ Ջուլետան թորնիկ է ունեցել, ապակա մեր փոքրիկ զինվոր տղա Նարեկ։ Մուրատովա Աննա, բարի ծառայություն մեր բոլոր զինվորներին, հանձինը Սպարտակին և բարի վերադարձ, փառք ու պատիվ իրենց, լավ խոսքեր, ապրեք հարգելիս։ Անուշկայան, օ, ջերմ բարևներ բոլորին, Անուշկայան ջան, ձեր տղան արդեն վերադարձել է, այո, ձեր գլխավորությամբ բոլոր այն ծնողների, այն հարազատ ընտանիքների, որ իրենց երեխանները վերադարձել են տուն, աչքներս լույս լինի, տարոցը մեզ լինի, մենք ձեր հետ ուրախանում ենք անչափ։ Մադլենա ջան, օ, հարգելիս, երկար միջումից հետո այսօր կարողացել ես միանալ, ես ինչ բան է, չեք գնացել հանգստանալու, կարոտել է իր երևի դեմքիս։ Մադլենա Զենյան, շատ բարևներ բոլորին, ուշացումով գործովեի ընկել, ինչպես սիրելիս, ուրախ եմ, որ կարողացա միանալ, միանում եմ բոլոր բարի մաղթանքներին, շատ ուրախ եմ, շատ անչափ,
Մենք էլ ենք ուրախ, որ միացել է, ժամանակ ես կտել, այսօրվան օրը չեք կարողացել գնաք ինչ-որ մի տեղի վրա և տան գործերով ես ընկել, շատ ուրախ է, որ միացել ես հարգելիս ջեր բարևներ բոլորին, անձինս մեր փոքրիկ տղաներին, բաչիկներ իհարկե, Սուրեն Արզումանյան, Ալյոնա ջան, շնորհակալ եմ, իկին Սաթենիկ, եղբորս, տղանը և աղջկաս Զակաս։ Ես եղբորս տղան և աղջկաս Զակասն է, իկին Սաթենիկս, ես շոգ կրակին երեք հոստացել է, որ խելոք պահեք, ձեզ կպատրաստեն, իրենք էլ տեղը տեղին խելոք նացել և հորքուրը պատրաստել է, այդպես, միշտ այդպես պարտաճանանչ լինես Ալյոնաճան, խոսք ես տվել, խոսքը տերին ես ուրեմը, գրակն ենք ընգնում, որ երեխաններին նամանավան, եթե երեխաններին մի բար ասում ենք, պետք է, որ ճիշտ կատարենք, թե չէ, իրենք չի աստափվեն մեր ամեն մի խոսքից, եթե չկատարենք ճիշտ ժամանակին այդ ամենը, ձեզ բարի ախորժակ եմ ցանկանում, Ռոզա Մանուկյան զրույցից հասկացա, որ Ջուլիետա Գասպարյանին թող է ծնվել, ապագա զինվորը, շնորհակալում եմ, առողջ բալիկ մեծանա, հորով, մորով, այո, շնորհակալություն հարգելիս, ճիշտ էլ հասկացել է, Արմին Կուլինարիան, Իզապովա եմ ստավից լայքի դրուզյան, շնորհակալություն հարգելի Արմեն, ինչպես միշտ մեզ պատիժ եք տալիս, Սուրեն Արզումանյան, Ալյոնա ջան, բարև Մատլենա ջան, ու Մատլենային են բարև ու Մատլենա ջան, քո հետ են, Ինեսա Իննա, բարի երեկո, տա աստված երկրին, խաղաղություն զինվորներին, բարի վերադարձ, այո, ճիշտ խոսքեր, շնորհակալություն, Մատլենա ջան, աստված թող պահապան բոլոր մեր քաջ զինվորներին, առողջ վերադառնան, նորեկներին, բարի ծառայություն, մեր Սպարտակին էլ, բան չմնաց, համբերություն բոլորին, շնորհակալություն հարգելիս։ Մեր Ալյոնան Իրինային է բարևում, Ինեսային է բարևում, ես ինչ-որ մեր Ինեսայի մասին ինչ-որ բան էի ուզում ասեմ, մտքիցս գնաց, Ինեսա Իննա, ծննդյան տարեդարձն է եղել, անցյալ կիրակի մեր Ցրբուհի Վարդանյանն էր, չէ, որ ասեց ամսի 14-ին պետք է գնա տղաս, այսօր ինքը զբաղված կլինի շատ խիստ, ինքը ասեց, որ ներկա չեմ լինի, ես շփոթում եմ մեր Ինեսը, բայց հիշեցի, Փարքաստո, ուրեմն այդքան չեմ ծերացել, հիշողությունս տեղն է դեռ, մեր Ինեսայի ծննդյան տարեդարձն է եղել և յուբիլեին է եղել, ուշացումով մենք շնորհավորեցինք անցյալ կիրակի, այդ է դրա համար կանգնեցի, ուզում եմ հիշեմ, այո, հիշեցի կարևորը, Սուրեն Արզումանյան, Ինեսա, Ինեսային բարևում է, շատ բարևներ, Մատլենա ջան, Ինեսային աչքներդ լույս լինի, տիկին Ջուլիետա բախտավոր զավակ լինի, շնորհակալություն, բարև Ալյոնա ջան, բարևում են իրար, շատ լավ է, իրար հետ եք, բա ինչ է արել, շատ էի կարոտել, արդեն բացականները շատանում էր, չդիմացա, Ալյոնա ջան, Մատլենա ջան, հասկացա հարգելիս, Ռոզա Մանուկյան, իրոք քեֆը սկսվել է, հենց հիմա մեր
տանը ուտում խմում ենք։ Ինչ շուշուտ են ձեր տանը ուտոց խմոցանում հարգելիս։ Փոքր տղաս մեքենայի առել բենվե մակնի։ Օ, աչքներդ լույս լինի, տառոցը բոլոր տղաներին, մյուսներին, թող ոնց են ասում, թացարեք բաժակներով, որպեսի մեքենան բարով վայելի, առողջ վայելի, ձեզ առողջ ծառայի, լավաների, միշտ տեղափոխվեք մանգակ, ավելի ճիշտ մեքենայով այս կոմ այն կոմ գնաք, լավ տեղերի միշտ մասնակցեք, շատ ուրախ ենք ձեզ համար։ Ալյոնա ջան, երեխաներին ինչ որ բան հոստանալ եւ չանել, դա հանցագործություն է, տիկին Սաթենիկս, այո, համամիտ եմ, շատ ճիշտ եք։ Ուրեմն մենք գնում ենք մեր Ռոզա Մանուկյանի տուն։ Ալյոնա ջան, երևի միտքներս փոխեցին ձեր տուն գալը, պիցան վերցնում ես եւ գնում ենք մեր Ռոզա Մանուկյանի տուն։ Երու խմոց է անտեղ, ուտոց խմոց։ Տիկին, հա, տիկին Ռոզա, հես այս Ալյոնա ջան, տեսա, Սատ Հակոբյան, օր, միացել եք Սաթենիկ ջան, ջերմ բարևներ, տիկին Սաթենիկ ջան, ինչպես եք, մեր երկրորդ զինվորն էլ վաղն է վերադառնում, օ, աչքներդ լույս կրկնակի, բարի վերադարձ բոլոր զինվորներին, շատ ուրախ ենք, աչքներդ լույս լինի, տառոցում էր բոլորին։ Իսկ մնացածին, ովքեր նոր են գնալու, նոր են ճանապարելու, ինչպես հիշեցի, ասեցի, որ մեր Սրբուհի Վարդանյանի տղան վաղը պետք է գնա, Աստված իրենց հետ բարի ծառայություն, անփորձանք ծառայություն աշխարհին, միայն խաղաղություն լինի, հաջողություն մեր զինվորներին, որ պահեն, պաշտպանեն մեզ, մեր երկրին։ Շատ ուրախ եմ ձեզ համար։ Սուրենը Ալյոնա ջան, տիկին Ռոզա ջան, շնորհավորում ենք դրանից լավերը քշի մղեկը աչ լինի ճանապարը, այո, միշտ աչ լինի ճանապարը, միշտ կանանչ տարոսն էլ մեզ լինի, այո, շնորհակալ ենք Ալյոնա ջան ուշադրության համար։ Նայնե Կիրակոսյան, ձեր բաղադրատոմսով տիրամիսու պետք է գրեք, շատ համով ստացվեց, շատ համով էր Սաթենիկ ջան, ապրես ձերքերը դալար լինի, տարասխալների դժվար կարդացի կներեք, բայց հասկացա, Նարինե Կիրակոսյան ջան, ձեզ բարի ախորժակ և շնորհակալություն ձեր կարծիքը արտահայտելու համար, ես էլ եմ շատ ուրախ, որ ձեր մոտ ամեն ինչ լավ է ստացվել, եթե մեծ սրտով, մեծ ցանկությունով կատարում եք, սուտ կլինի, որ չստացված բաղադրատոմս լինի, յուրաքանչյուր բաղադրատոմսը, որ տեղադրել են, որովհետև դա արդեն ես պատրաստած, փորձած և մանրակրկիտ բացատրում են, որ պետք է հասկանալ է լինի և չեք կարող որ լավ չպատրաստել, կարևորը լավ տրամադրությունով է կանում և ստացվում է համեղ։ Բարի ախորժակ ձեզ, շնորհակալություն ձեր մեկնաբանության համար։ Մադլենա ջան, քեֆի մեջ ես, դու էլ ես մասնակցում Փարքաստո, գոնե հիմա կարողանաս հանգստանալ, մի քիչ քո տան գործերը մի կողմ թող, ժամանակավոր հանգստացիր, քեֆ արա մեր աղջիկների հետ միասին։ Ալյոնա ջան, տիկին Սաթենիկս, տարոսը ինչի մենակ տղաներին լինի, մեզ էլ լինի, այո, մեզ բոլորիս։ Հարոուտ Բանյան, ինչ-որ նոր մարդ է, Արփին է, ո, Արփին է, բարև ձեզ, տիկին Սաթենիկ, ձեզ շատ եմ սիրում, Արփին է ջան, շատ ուրախ եմ, որ միացել եք, շատ անչափ, փոխել եք ձեր պրոֆիլը, ես չհասկացա։
մեր Արփինեն եք, որ կայք Արփինե, Արփինե։ Ձեզ շատ եմ սիրում, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ եւ ուրախ եմ, որ միացել ես։ Լարիսա Հովակյան, Հովակյան, Լարիսա Հովակյան, բարև ձեզ Տիկին Սաթենիկ ջան, ձեր եթերից ամեն անգամ ձեզ դրական էներգիա եմ փոխանցում։ Ինձնից դրական էներգիա է փոխանցվում ձեզ, շատ ուրախ եմ ինչի համար, մեզ եւ մեզ կտրում առօրյա հոգսերից։ Այս եթերներով դուք կտրվում եք առօրյա հոգսերից, իհարկե դրա համար եք մեն միանում ուղիղ եթերին եւ ցանկանում եմ իրոք, որ այս եթերները անվում են նրա համար, որ գոնե մի փոքրիկ իրոք առօրյա հոգսերից, առօրյա աշխատանքներից կտրվում ենք, ընկնում ենք մեր հեքիաթային աշխարը եւ շփվում ենք իրար հետ, զգում ենք մեր ջերմությունը մեկս մյուսին, բարի մաղթանքները փոխանցելով։ Շատ զգացված եմ եւ շատ ուրախ եմ, որ այդպես ինձնից ինչ որ մի օգուտ փոքրիկ ձևով փոխանցում եմ ձեզ։ Շատ հաճելի է, շնորհակալություն հարգելիս։ Մուրադովա Աննա, Ռոզա ջան, շնորհավոր տղայի մեքենան, անփորձանք լինի ձեր կերած խմածներ անուշ լինի, շնորհակալություն փոխանցելու համար ամեն ինչին։ Անուշկա ջան, Տիկին Սաթենիկ ջան, աստված ձեր ձեզ օրնի, շատ շատ եմ գնահատում դեր ձեր կատարած աշխատանքը, մեկ կարդում եք բոլորի գրածները, չեք անտեսում անգլերեն տարերով գրած, ոչ մեկին, սիրում եմ ձեզ, շատ հարգանքներս ձեր սիրով, Անուշ։ Խնդրեմ հարգելի, շատ զգացված եմ ձեր բարի խոսքերի համար։ Ալյոնա ջան, պիցաներս առնեմ, խմիչքը խառը գնանք, Տիկին Սաթենիկս ձեռքերը դնի գլխներից մեր Տիկին Ռոզայի տղան, մի գուցե մինչև ամսի 20-ն էլ ինձ տարոցը լինի։ Օ, ուրախանանք միայն, աստված տա, ուրեմն քեֆ ունենք անելու նորից։ Նարինե Կիրակոսյան, իմ եղբոր որդինել է աղն գալիս, օ, շատ ուրախ ենք, աստված ձեզ հետ, նորություն նորից, քեֆի մեջ եք, շատ ուրախ ենք։ Մատլինա Զենյան ջան, աստծու կամոք, դու էլ սիրելիս այդ շատ սպասված օրվան կարժանան Սաթենիկը, Սպարտակիտ ամուր գրկես ու էլ ոչ մի տեղ այդ ժամանակ ուրախությունը լիարժեք կլինի իրաշքս, միշտ ժպտա, շատ շատ շնորհակալ եմ անչափ այդ բարի խոսքերի մաղթանքների համար։ Հարոդ Արփինեն է գրել, ես ձեզ վաղուց հետևում եմ, բայց նոր եմ սկսել գրել ձեզ։ Ա, ուրեմն այն մի Արփինեն չեք, շատ ուրախ եմ, շատ հաճելի է, որ միշտ գրեք, արդեն կհասկանամ, որ Արփինեն եք, շատ շնորհակալ եմ, այսպես ձեր անունը մեկնաբանում եք եւ հասկանում եմ ես այս այն գրքում լրացնեմ ձեր անունը, որպեսզի ավելի լավ իմանամ։ Կարող է միշտ չէ, որ գրեք Արփինեն է, որ լավ հիշեմ ձեզ։ Հարոտ, հարոտ երևի։ Արփինե, վերացրեցի այս իմ գիրքը, շատ ուրախ եմ։ Քրիստինե Բարսեղյան ջան, միացար, բարի երեկո Տիկին Սաթենիկս, ինչպես եք, շատ լավ եմ, դուք ինչպես եք, բարի երեկո սիրելի խումբ, շատ ուրախ ենք, որ միացել ես, իհարկե փոքրիկներ բաճիկներ, շատ շատ զգացված ենք։ Հմ,
Շակեն Շակեն Շակբազյան, միշտ չէ, որ գրում եք դուք, բարև ձեզ, սիրելի Զաթենիկ, նոր տեսավ և միացա, բարևում եմ ու համբուրում եմ, ձեզ շատ եմ սիրում, շատ զգացված եմ, շնորհակալություն հարգելի Շակեն Շակբազյան, ուղիղ եթերին առաջ անգամ եք միանում։ Ալյոնա ջան, Քրիստինես, բարև, ոնց եք, արի, հետը խմող չկա, մեր Ալյոնային միացեք հարգելիներս, հաոր, ույույույ, Արփինե ջան, Աստված օրհնի ձեզ և ձեր գեղեցիկ ընտանիքը, անչափ շնորհակալ եմ, անչափ զգացված եմ ձեր բարի մաղթանքների և ընտանիքիս մաղթելու այդ խոսքերի համար։ Ռոզա Մանուկյան, Սաթենիկ ջան, մատս կպավ կիսատ գնաց, ուզում է ասե, հրավիրում եմ քեֆի և օգտվելով առիթից հաջորդ կիրակել այդ նույն տղայիս ծննդյան օրը կնշենք 33 տարեկան։ Օ՜, քեֆ ունենք, քեֆերը շատանում են ժողովուրդ ջան, չմոռանանք, մյուս կիրակի մեր Ռոզա Մանուկյանի տղայի ծննդյան տարեդարձն է, շատ ուրախ ենք։ Ալյոնա ջան, տիկին Ռոզա ջան, ոտքներդ կաղկցեք, մի օր հետո միասին կնշենք։ Դու ի նկատույն ունես մեքենայի համար, Ալյոնա ջան, ես ինչպես հասկացա, ամսի 20-ի համար։ Ռոզա Մանուկյան, ամյակը և բոլորի հրավիրում եմ, արագ եմ գրում, համել հեռախոսի մարդկոցը նստեց, շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, խնդրենք, հարգելիս խնդրենք, միշտ այդպիսի լավ լուրերով, միշտ քո մեկնաբանությունները միշտ լավ լուրերով է լինում, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, ձեզ բարի ժամանց, շարունակեք ձեր քեֆը, ինչպես հասկացա, հեռախոսի մարկոցը նստեց, ուրեմն չեք մասնակցելու մեզ հետ։ Քրիստինե Բարսիկյան, Ալյոնա ջան, բարի երեկո, ես գինով հավաքվեք, հարգելիս, եկեք մեր տուն, այսօր քեֆի մեջ ենք, այո, այո, դուք ինչ քեֆ եք անում, հարգելիս, Ալյոնաս, լավ ենք, դուք ոնց եք, Մատլենա ջան, ժողովուրդ ջան, այսպես, որ գնա ամեն կիրակի լավ գինով, մի ռոպե, մեկ գնա կանգնեք, գինով ցած, գինով ցանցենք տուն գալու, ինչ լավ թող, միշտ ուրախ առիթներ լինի մեր եթերներում, Սաթենիկիս գլխավորությամբ շնորհակալություն հարգելիս ձեր հետ, միասին իհարկե ես ինչպես կարող եմ նշել, քեֆանել առանց ձեզ, տեղեկացնելու և շատ ուրախ եմ, որ միշտ մեր խումբը, մեր այս հիանալի ընտանիքը, որ միանում է, մեր այս խումբի ընտանիքը, փոքրիկ Հայաստանի ընտանիքը, որ միանում է և գնալով ավելի շատանում է, ինչի համար շնորհակալ եմ բոլորիցդ, և զգացված եմ յուրաքանչյուրիդ ամեն մի բաղադրատում, ամեն մի մեկնաբանությանը, անչափ շնորհակալ եմ և զգացված ապրեք, որ դուք կար ինձ հետ եք։ Բարի երեկո, սիրելի Սաթենիկ ջան, ես էլ նոր միացա, ափսոս, որ ուշ միացա, ին տղայի ծառայության մեկ տարին լրացավ, բարի ծառայություն բոլոր զինվորներին։ Օ, Նաիրա Հարությունյան ջան, երկար ժամանակ չէիք գրել, շատ ուրախ եմ, որ միացել եք և Փառքաստծո մեզ համբերություն է մնում, կամաց-կամաց հերթով կգան մեր զինվորները մեզ կհասնեն։ Ալյոնա ջան, ոչ, տիկին Սաթենիկս, դե հաջորդ օրն էլ ամսի 20-ն է, ու նենյա յուբիլեյը, օ, Ալյոնա ջան, երկու շաբթի օրը մեր Ալյոնայի ծննդյան տարեդարձն է, չմոռանանք ժողովուրդ ջան, Նարինե Կիրակոսյան, բան չմնաց, Սաթենիկ ջան, մեր Սպարտակի գալուն ազգովի
ուրախությունն ենք անելու, այո, իհարկե ուրախությունն ենք անելու անպայման, այն ժամանակ ինձ ավելի երջանիկ կտեսնեք։ Ես ճամփա եմ ընկնում Քրիստիկ ջան, մենք էլ լավ, մերսի շատ ուշս, շատ ուշս, մեր Ալյոնան է գրում, մեր Քրիստինե Բարսեկյանին, ես ճամփա եմ, Սուրեն Արզունանյանը նորից է սմայլիկներ է ուղարկում, քեֆի մեջ է մեր Ալյոնան, համ քեֆ է անում, համ թխում է, համ ուտացնում է մեր ճոտիկ բուլիկների հետ միասին, քեֆ է անում, դուք է լավ, շատ ուրախ եմ ինչի համար, ավետիս, ավետիս Վարճանյան, նոր է միանում մեզ, առողջություն է ցանկանում բոլորիս իհարկե, կարծես բոլորի գրածները կարդացի, ոչ մեկին է չանտեսեցի, եթե անտեսելել եմ, գրեք, պատասխանեմ ժողովուրդան, այսօր լավ արագ կարիցակ արդամուրեմը հասցրեցի, ավետիս, Ռոզա Մանուկյան, չէ, Սաթենիկս մասնակցում եմ, դրել եմ, հա, լիցքավորվում է, համել գրում եմ ուղակի մի քանի րոպեով տրվեցի ձեզանից, իմ ժողովրդի բարեմաղթանքներից, շարունակում եք մեզ հետ միասին, ինչի համար շատ ուրախ եմ, բարի ախորժակ, բարի ժամանցեց, մեզ հետ միասին իհարկե, ժողովրդյան մեկ ժամանցավ արդեն արագարակ, Ալյոնաճան, աստված տան մենք միշտ ձեզ պայծարկ դենքով ժպիտով տեսնենք, ձեզ տիկին Սատենիկ ճան, անչափ շնորհակալ եմ ձեզ, ձեր բարի մաղթանքների և ձեր մեկնաբանություններից էլ եմ, ես ավելի ուրախ և երջանիկ լինում, որովհետև զգում եմ, որ դուք ինձ հետ եք, աջակցում եք, դեպի առաջնորդում եք ինձ, դեպի առաջ գնալու համար, ինչի համար, անչափ նորից ու նորից բոլորից շնորհակալ եմ, որ միշտ ինձ հետ եք, օգնում եք, աջակցում եք, և այսպես հավաքում ենք գոնե ամեն կիրակի շաբաթը մեկ անգամ միասին այս երջանկությունները կիսվելով մեզ բոլորիս հետ, մի քիչ ասել մեր ժողովրդին առօրյա օրից կտրվում ենք և ընկնում ենք այս հեքիաթային աշխարհը որպես բարի մաղթանքներով մեր մարդկանց հետ, կարդում, ուրախանում, ում հետ ինչ է կատարվում, ինչ են անում, կիսվում են մեզ հետ, ինչի համար բոլորից անչափ շնորհակալ եմ, Մատլենա ջան, օ, Ալյոնա ջան, բաքեզ, ոնց ենք գտնելու, որ նշենք, շնորհավորում ենք, շնորհավոր ենք սիրելիս, Ալյոնային ինչպես ենք գտնելու, Ալյոնա ջան, դե ասա ինչպես ենք ես գտնելու, որ շնորհավոր ենք ես, ես Ալյոնայիս վայպերը ունեմ, իսկ ինքը ինչպես կարող է, որ այլ ցանցեր, չգիտեմ, էջեր ունի թե ոչ, Facebook-յան կամ Messenger, չգիտեմ, դա դտ, բա դմբրած մարդը ում է պետիկին Սաթենիկս, այո, այո, դե ամեն անգամ չէ, որ ժպիտով ենք լինում, ուղակի աշխատում եմ շատ ժամանակ, որ իմ դմբրացությունը ձեզ ցույլ չտամ, աշխատում եմ ուրախացնել միայն ձեզ, Սուրեն Արզումանյան ջան, Մատլենաս կիրակի օրվանից կսկսեք իմ ամեն ինչս 7 օր 7 գիշեր է, այո, ես գիտեմ, 7 օր 7 գիշեր է, գինում, նախորոգ կարել է, բայց շնորհավորել,
Ալյոնա ջան, ուշ կարելի է շնորհավորել, բայց նախորոք։ Մադլենա Զենյան, բաչիկներ, նվերներ, շատ ուրախ ենք, անպայման պատրաստվում ենք ուրեմն։ Այո, Ալյոնա ջան, Մադլենա ջան, պատրաստվում ենք։ Թող մեր Ալյոնան պատրաստություն տեսնի այդքան անձերին, մեր ժողովրդին հանդիպելու համար։ Ես ոչ մի սոց կայքերում չկամ, Մադլենա ջան, միայն YouTube, Viber, WhatsApp, WhatsApp են ունեք, WhatsApp-ով է կարելի շնորհավորել, Viber-ով, Նարինե Կիրակոսյան, Սաթենիկ ջան, վիճակն ոնց է կորոնապահով, կորոնապահով այստեղ հարգելիս Փառք Աստծո, ամեն ինչ դեռ նորմալ է, այդքան սրված չի, ինչպես մեր Հայաստանում, դրությունը ավելի վատ է, բայց կարևորը համբերություն, հույսով ենք ապրելու, Աստծու օրնությունով, Աստծու օգնությունով, ամեն ինչը մեր Աստուն ենք գցում, աղոթում ենք և ամեն ինչ պետք է, որ լավ լինի։ Ուղղակի պետք է մտածենք, որ այս ընթացքը մեր ժողովրդին, մեր ազգին տրված իրավիճակ է դրվել, որպեսզի այս ամեն իրավիճակից կարողանա դուրս գա, իսպիտանիա, կարծես Աստծու կողմից ընտրյալ ազգ ենք, բայց միշտ տուժվել ենք և միշտ հաղթահարած ենք դուրս եկել, այնպես որ ժողովուրդ ջան, հույսով ենք Աստծո օգնությունով, Աստծո օրնությունով, որ այս ամեն ինչը կանցնի մեր հայրենիքից ավելի շուտ, մեր ազգից ավելի շուտ անցնի գնա։ Դեպի լավը տեսնենք, լավատես լինենք, որ ապագան պետք է լավ լինի։ Տիկին Սաթենիկս, ինչ-որ բան է մոռացեք արդան վերևես գրել։ Մադլենա Զենյան, դե ուրեմն մեր Սաթենիկին կխնդրեմ բոլորը կողմից ջերմ շնորհավորանքները փոխանցի։ Անպայման Մադլենա ջան, անպայման։ Սուրեն Արսումանյան, Ալյոնա ջան, դմբրվածը ի նկատի ունեմ այն պահով, տիկին Սաթենիկս, որ ասեցիք երեխեքի հետ թխում ամեն ինչ անում եմ։ Պարզ է, հասկացա։ Այո, միշտ էլ պետք է աշխատանքի մեջ աշխուժ լինենք և շիր լինենք։ Նամանան, եթե երեխաների համար ենք այդ ամենը կատարում։ Տիկին Սաթենիկս, մոռացա ասել, մեր պապան վերջապես եկավ, հասավ մեզ։ Փառք Աստծո, Փառք Աստծո, շատ ուրախ եմ ձեզ համար։ Ռոզա Մանուկյան, Սաթենիկ ջան, այս բոլոր առիթները, որ նշում, ուրախանում ենք, ոնց ասած օնլայն սաղ քո երևի իմ պատճառով, իմ մահանով, հասկացա Ռոզա Մանուկյան ջան, ինչպես միշտ կիսատ է գրվում, հասկացա։ Եվ իհարկե դա փոխադարձ է, եթե դուք չլինեք հանդեպ ինձ լավ, այդպես չի լինի մենակ ինձ նով։ Նարինի Կիրակոսյան, շատ ճիշտ եք, ապրե հարգելիս բոլորիս համբերություն, այո, բոլորիս համբերություն հարգելիս։ Ռոզա Մանուկյան, քո շնորհիվ է, դու մեզ ես ուրախացնում, մենք էլ իսկանով քեզ ուրախացնենք, իհարկե, առանց ես նույն բանը նորից եմ կրկնում, որ այդ փոխադարձ է, մեկս մյուսով ենք ուրախանում, եթե դա չլիներ ձեր կոմից, իմ կոմից, միայն մի կոմանի չէր լինի, ես էլ եմ շատ ուրախ ձեզնով և ձեզ հպարտանում եմ ձեզանով, որ դուք միշտ ինձ հետ եք և ինձ հետ եք աջակցում եք, ինձ ավելի եք առաջնորդում։ Սիրելիս, համեղ պահածոններդ վերջացրիր, ահագին չարչարվեցիր, թող առողջ վայելեք, շատ շնորհակալ եմ,
բոլորիդ ես եմ մաղթում, որ ով զբաղված է պահածոներով, ուրախությունով օգտագործեք, առողջ վայելեք ձմռանը, պատրաստեք մեկ ալարի, մի քիչ ժամանակ տրամադրեք հիմիկվա ամառվա այս պահածոները փակելուն, որպեսզի ձմռանը նստենք եւ վայելենք։ Պատկերացնում ձմռան այն ցուրտ օրերին մեզ պատրաստած այս համեղությունները բացում ենք եւ ամեն անգամ ինչ որ մի բան օգտագործում ենք, հիշում ենք մեր չարչարմունքը եւ ավելի ախորժալի, ավելի համեղ համտեսում։ Շնորհակալություն Մատլենա ջան, Անուշ Ավետիսյան, հարգանքներս, երկար ժամանակ չէի հանդիպել ձեզ, շատ ուրախ ենք հարգելիս, որ միացել եք, շատ զգացված ենք, նշում ենք մեր զինվորների վերադարձը, ինչպես եւ բոլորինը, աչքներս լույս լինի բոլորի, իհարկե դուք եք մտնում դրա մեջ եւ ամենալավ բարիքները մեր զինվորներին։ Ես երևի այս կամը վերջացնեմ, ժողովուրդ ջան, մի քիչ արդեն կարծես հոգնեցի եւ այս համեղությունը կնստեմ, հանգիստ կվայելեմ։ Հաջողություններ ասեմ եւ այս կամով վերջացնեմ։ Դեռ պետք է պատվիրել ամուսինս, որ կարտոֆիլ եփեմ ձկան հետ, տեսի հրակարակեսակ պատրաստեմ, մի խոսքով դեռ գործեր ունեմ, չի վերջանում այսօրվան օրը գործերով։ Կարևորը սկիզբը լավ սկսել եմ եւ ամենալավ կարևոր պահերը ձեր հետ կիսվեցի, ուրախացանք, ամեն ինչ լավ։ Օ, հարգելի Ջուլետա ջան, միացար, մենք արդեն շնորհավորել ենք մեր փոքրիկ ապագա զինվորիկին, որ լույս աշխարհը եկել ձեր թորնիկին։ Շատ ուրախ ենք, որ միացել ես, բարև Սաթենիկ ջան, բարև բոլորին, ես էլ եմ մաղթում մեր զինվորներին բարի ծառայություն, բարի վերադարձ։ Անձինս մեր Սպարտակի, մեր տանն էլ է ծնվել ապագա զինվորներից։ Այո, ասել ենք, դրա մասին զրուցել ենք, կմիացնեք ուղիղ եթերը, սկզբից կտեսնեք։ Այնպես որ շատ ուրախ ենք, որ վերջի պահին միացավ եւ մեզ հետ նվեցիք։ Ռոզա Մանուկյան, չնայած շատ գրեցի, բայց մի բան էլ պիտի ասենք, Սաթենիկը սկանաշորով պաղպաղակը պատրաստեցի, լավ ստացվեց։ Այ, սկսեցի նորից գրելը։ Կատնաշորով պաղպաղակը պատրաստեցի, լավ ստացվեց, բայց գույնը սպիտակ չէր։ Ինչի՞, ինչ եք հետը խառնել, որ պետք է որ սպիտակ լինի։ Կարող է լավ չեք հարել։ Անուշ Ավետիսյան, շատ շնորհակալություն, մեկ տարի հետո մեկ տարի հետո որդիս նույնպես պիտի գնա ծառայի Հայաստանում։ Ձեզ համբերություն, հիմիկվանից արդեն հաշվում եք օրերը, տղա երեխան որ ծնվում է, հաշվում ենք օրերը, իհարկե։ Սուրեն Ազումանյան ջան, տիկին Ջուլետային տեսար։ Մատլենա ջան, գնա հանգստացիր, սիրելիս, քեզ լավ նայի, ամուր գրկում եմ, կխոսենք, ուրախացան քեզ հետ միշտ հաճելի ու հանգիստ։ Այո, շատ շնորհակալ եմ, ես էլ ձեր հետ եմ շատ հանգիստ, ապրես հարգելի Մատլենա ջան, սիրելիս, իրոք գնամ, արդեն վսյո, էլ չեմ կարդալու, ուղակի տեսա, որ մեր Ջուլետան միացել էր, ինչպես կարող է չկարդալ, չտեսելով չէր լինի, ասի վերջ պահին գոնի խոսեմ, զրուցեմ, ասեմ, որ այս եթերը եւ վերաբերվում է մեր փոքրիկ ապագա զինվորին Նարեկին, քանի որ այս մի քանի օրն է լույս աշխարհ եկել եւ Աստված իրեն պահապան, միշտ կանանց ճանապարհ ունենա իր հանդիպած ամեն մի գործում։
ուշադրություն չեմ դարձնում, արդեն տեսնում եմ, որ հաջողությունն է եւ մաղթանքները։ Շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, սիրում եմ ձեզ բոլորի հարգանքներով, իրոք եմ ասում, ժողովուրդ ջան, անչափ շնորհակալ եմ, որ դուք կա, շատ երջանիկ եմ այն պահով, որ գոնե ես չեմ կարող ինձ մենակ զգալ, քանի որ դուք ինձ հետ եք, ինչև իմ Սպարտակի գալը, եւ ընդհանրապես դուք միշտ ինձ հուշում եք, ինձ ավելի հենց մի փոքրիկ անդրամատիր եմ լինում, հիշում եմ ձեզ եւ իմ աշխատանքը, որ պետք է անպայման տեղադրեմ, անընդհատ անհանգիստ եմ լինում, որ վայ չհասցրեցի իմ ժողովրդի հետ պատրաստած տեսահոլովակը տեղադրելը, ամեն մի վայրկյան, ամեն մի րոպե, ամեն օր դուք ինձ հետ եք, իմ մտքում եք, եւ շատ շնորհակալ եմ դրանով, ես ինձ մենակ չեմ զգում, անչափ շնորհակալություններ ձեզ հարգանքներով բոլորին, այս կամով վերջացնեմ եւ նորից ու նորից աչքները լույս լինի բոլորի, այն երեխաներին, որ նոր լույս աշխարհ են եկել մեր Ջուլետայի Թորնիկի գլխավորությունով, եւ այսօրվա մեծ թեման, որ մեր զինվորներին վերադարձ, բարի վերադարձ է եղել տուն, հանդիպողներին, այն ընտանիքների, այն օջախների աչքը լույս լինի, ուրախությունով է լցվել, որ իրենց զավակը վերադարձել է տուն, մնացածին էլ բարի վերադարձ, դա դեպի տուն, բարի ծառայություն, անփորձանք ծառայություն, առողջ լինեն, ուրել որ լինեն, հաջողություններս ձեզ, անչափ սիրում եմ բոլորին, բակալ։